Եթե համար 3-վա գործողությունները առավոտյան դատարանների մուտքերը փակելու ընդունելի չլինեին, որպես արդարադատության նախարար հրաժարական կներկայացնեք։ Եթե ապա կարծում եմ տեղին չեմ պատասխանում այդ հարցին։ Ինչի հիմքեր կան։ Ոչ, խնդրեմ։ Զայն այլն։ Այն ինչ որ նախատեսված կլինի օրենքով, բնականաբար պետք է համապատասխանի սահմանադրությանը եւ իրավունքին։ Որևէ սահմանադրական նորմի եւ իրավունքի խախտում տեղի չունենալու։ Մնացածը ենթադրության ոլորտից է։ Խնդրեմ։